Մեծ Արգոպ անփող վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգային 53-րդ հարցով ձեր քննարկման եմ ներկայացնում ոստիկանության ծառայողների ատեստավորման կարգը սահմանելու և կառավարության 2002 թվականի դեկտեմբերի 19-ի համար 21/47-ն է որոշումն ուժգործած ճանաչելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Դեռևս անցած ամսվա կտրվածքով մենք արդեն իսկ ազգային ժողովի կողմից ունեցել ենք հաստատում օրենսդրական մակարդակում ոստիկանության ծառայողների ատեստավորման կարգի մասով, և մեկ ամսյա ժամկետում կառավարությունը պետք է հաստատեր ատեստավորման կարգը և նաև հավելավճաների չափերը։ Ըստ այդմ կարգով նախատեսվում են ատեստավորման առանձնահատկությունները անցկացման։ Հիշեցնեմ պարզապես, որ ատեստացիայի սուբյեկտ են լինելու թե ոստիկանության պետի տեղակալները, թե ոստիկանության մնացյալ խմբի ծառայողները։ Ատեստացիան հիմնականում իրականացնելու են 3 փուլով հետևյալ հերթականությամբ. առաջինը լինելու է ընդհանուր բաժնի տեստավորում, որ իրենից ներկայացնելու է ընդհանուր զարգացվածության մասով ստուգում մեր ծառայողների։ Երկրորդ փուլը կլինի ստուգարկ, որը իրենից կներկայացնի ֆիզիկական և մարտական պատրաստականության ստուգման մասով համապատասխան գիտելիքների և կարողությունների ստուգում, և երրորդ բաժնի մասնագիտական բաժնի թեստավորումն է, որը բուն մասնագիտական կարողություններին է վերաբերելու մեր ծառայողներին։ Յուրաքանչյուր հաջորդ փուլի մեր ծառայողը հնարավորություն ունի անցնելու նախորդ փուլի անցողի քշեմը միայն հաղթահարելու պայմաններում։ Նշեմ, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ ցանկանում ենք շատ թափանցիկ լինի պրոցեսը և որևէ մարդկային միջամտություն չլինի, ատեստացիան իրականացվելու է թեստավորման մակարդակով էլեկտրոնային պլատֆորմի միջոցով ըստ էության։ Հանձնաժողովների ձևավորման կարգերն են նաև նախատեսված, որպիսի լինի բազմաշահառու և այս տեսանկյունից ևս անաչառությունը ապահովի։ Ներգրավելու են իթիվս առնի նաև 2 հասարակական կազմակերպություններից ընտրված մեկական ներկայացուցիչներ։ Նշեմ, որ հիմնականում, երբ որ մենք խոսում ենք թեստավորման մասնագիտական բաժնի արդյունքների մասին, այսինքն այն արդյունքների, որից կախված է հավելավճարի չափը, խոսում ենք 3 արդյունքի մասին՝ գերազանց, լավ և բավարար։ Գերազանց կարող է անձը ստանալ, եթե 45-ից 50 հարցադրմանը ճիշտ է պատասխանել, լավ, եթե 35-ից 44, բավարար, եթե 26-ից 34, այսինքն կեսից ավելին է, և բնականաբար մինչև 25-ը կհավակնի ստանալու անբավարար գնահատական այս տեսանկյունից, և կապված սրա հետ, գերազանց լավ է թե բավարար, ըստ այդմ կորոշենք հավելավճարի չափերը։ Նշեմ նաև, որ մի քանի հիմնական կրիտերիաներ ենք նախատեսել, որոնց արդյունքում պետք է ստուգենք, արդյոք անձը պետք է մասնակցի ատեստավորմանը, թե ոչ, և դրանք հիմնականում 2 խոշոր կրիտերիաներ են։ Առաջինը վերաբերում է թմրամիջոցի և հոգեմետ հոգեներգործու նյութի օգտագործմանը։ Նախորոք մինչև ատեստացիան կունենանք լիցենզավորված բժշկական կազմակերպության կողմից իրականացված փորձակնություն, որի արդյունքների հիման վրա, եթե դրական լինի, անձին չի թույլատրվի մասնակցել տվյալ ատեստավորմանը։ Եվ երկրորդ կարևոր կոմպոնենտը, որը ֆինանսական դիսցիպլինային է վերաբերում ըստ էության, դա նա է, քանի որ սա կարող է ռիսկեր գեներացնել կոռուպցիոն տեսանկյունից, դա նա է, որ եթե մեր ծառայողը ունի 20 միլիոն և ավելի ՀՀ դրամի կամ դրան համարժեք տրամադրված վարկ, և այդ վարկի շրջանակներում 91 օր և ավելի ունի ժամկետանց վարկային պարտավորություն, ապա այս դեպքում ևս անձին չի թույլատրվի տվյալ ատեստավորման մասնակցելու։ Բայց միաժամանակ նախատեսել ենք, որ այն տվյալները, որոնք զեկուցագրի ներկայացման ժամանակ պետք է լինեն, ներքին գործերի նախարարի հրամանով կարող են պահանջվել նաև ներկայացման ենթակա այլ տվյալներ ըստ իրավիճակի, բնականաբար։ Նշեմ նաև, որ երբ որ անձը անցնի ատեստացիա, բնականաբար հենց այդ պահից սկսած չեն կարող միանգամից վճարումը կազմակերպել, վճարումը կիրականացվի հաջորդ ամսվա հենց սկզբին նրա դրամական ապահովության հետ միաժամանակ։